Հիմա հարց է, լսում եմ։ Պարոն Սենարյան, ինչպես եք գնահատում դատարանի որոշումը Քոչարյանի գործի վարույթը կասեցնել եւ ցամաքային պարկերը վերաբերյալ իշխանությունների դեմ։ Այդ որոշումը վիճարկելու վերաբերյալ լսել եմ հայտարարություն դուժող կողմին ներկայացի անունից։ Հետևաբար դրա վերաբերյալ գնահատական տալ չեմ կարող եւ ինքս նաեւ ցանոթ չեմ գանգատին, որպեսզի կարողանամ գնահատել դրա հիմնավորվածությունը եւ անհրաժեշտությունը։ Հետևաբար գնահատական տալ դրան չեմ կարող։ Դատարանների շրջափակման մասով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը դատարանը իրավունք ուներ, ըստ իրավաբանական, հա, տեսանկյունից դերնային հորդորելու ժողովրդին փակել դատարանները։ Դրա իրավունք այստեղ պետք է տարանջատենք իրավական եւ քաղաքական գործընթացները։ Սա քաղաքական գործընթաց է եւ ես ներողություն, ես ավարտեմ իմ պատասխանը եւ ես չեմ շտապի դերևս գնահատականներ տալ։ Իսկ 3-վա իրադարձություններին գնահատական չունեք, պարոն Զենարյան։ Ինչպես։ 3-վա իրադարձություններին որևէ գնահատական չունեք։ Որ իրադարձություններ։ Դատարանների փակելը։ Ես արդեն ասացի, տարբերակել պետք է քաղաքական գործընթացները իրավական գործընթացներից եւ չեմ շտապի դեռևս գնահատականներ տալ։ Քաղաքական չեն կարող իրավական խնդիր առաջացնել։ Դրա համար ասում եմ, չեմ շտապում, այո, խնդրեմ։ Ժամանակը գա, կտամ։ Պարոն Զենարյան, 6-ի առաջարկին ձեռնարկած գործողությունները դատա իրավական ոլորտը առաջացնելու մասին, մասնավորապես 6-ի ինստիտուտը ներդնելու մասին։ Եվ դրան շարունակող ինչպես պետք է ներդրվի բետինգ ինստիտուտի միջազգային փորձ կարող է իրականացնել բետինգ որ դատավորների նկատմամբ եւ այլն։ Հասկանալի է։ Այն որ դատական համակարգում եւ դատական իշխանությունում ուտակվել են բազմաթիվ խնդիրներ, դա ոչ մեկի մոտ կասկած չի առություն, եւ որ դրանք անհրաժեշտ է շուտափույթ լուծում տալ եւս որևէ մեկի մոտ տարակուսանք չի առություն։ Բետինգը առաջին անգամ չի որ կիրառվում է աշխարհում կամ կիրառվելու է աշխարհում, այս պահին Ալբանիայում այն կիրառվում է եւ Ալբանիայում կիրառվում է Եվրոպական միության Եվրոպայի խորհրդի համբերեք ավարտեն խոսքս Եվրոպական կառույցների հորդորով եւ այդ իրավունքը գնահատականի արժանացել Վենետիկի հանձնաժողովի կողմից եւ դրական գնահատականի արժանացել։ Բնականաբար աշխարհում կուտակված փորձ կա վետինգի եւ երեք չափանիշ կա։ Այս պայի դրությամբ ես բովանդակության մասին միայն խոսեմ եւ ձևին չեմ անդրադառնա, որովհետեւ դրանք մշակվելու են։ Որ դատավորների նկատմամբ է իրականացվելու վետինգը։ Առանց խտրականության է իրականացվելու, որովե դատավոր չի թիրախավորվելու։ Եվ այստեղ խտրականության արգելքի սկզբունքը պահպանվելու է բոլոր դատավորների նկատմամբ։ Այն չի թիրախավորելու որևէ դատավորի եւ չի հետապնդելու կոնկրետ գործով որևէ դատավորի։ Արդյոք արկա իրավակարգավորումները խոսքը հայտարարել ներկայացնելու եւ կարգապահական վարույթներ հարուցելու մեխանիզմների մասին բավարար չէին, հա, դատավորների թափանցիկությունը, հա, ապահովելու համար գործելավոճի ինչներ նման անհրաժեշտության, հրատապ անհրաժեշտության։ Կարծում եմ, այո, հրատապ անհրաժեշտության կարիք կա, կարծում եմ այս բոլոր ինստիտուտները իրար հետ առնչություն ունենալու են։ Երեգություն ավարտեմ, ես բոլոր ինստիտուտները իրար հետ առնչություն ունեն եւ դրանք կապվում են վետինգի հետ։ Եվ մտավախություն կա, որ վետինգի ինստիտուտի ներդրման դեպքում ցանկացած նոր իշխանություն գալու է եւ նախորդ իշխանության նշանակած դատավորներին վետինգի ենթարկի։ Որքանով է դա իրավաչափ։ Սա նախորդ իշխանության նշանակած դատավորների դեմ ուղված չի։ Եվ այս մտավախությունը, որը դուք ունեք, մենք ամեն ինչ կանենք, որպեսզի փառատվի այն օրենսդրական դաշտով, որը պատրաստվում է։